Ես մի քանի իմ զարդերի ստեղծման մեջ մի քանի կարևոր գաղափար եմ դրել։ Նախ հինը կրելի դարձնել այսօր։ Երկրորդ ամենակարևոր գաղափարը, երբ որ ինքը 17-րդ դար ունենք, մենք ունենք պատմություն, մեզ եկած հասած։ Մենք պիտի ստեղծենք այսօրվա պատմությունը, որ պատմվի 22-րդ դարում։ Այսինքն ես փորձել եմ իմ զարդերի միջոցով դարաշրջանը փոխանցեմ հաջորդ դար։ Եվ երրորդ ամենակարևոր, երևի կարելի ասել ամենաբարդ գործընթացը նա է, որ զարդերի ստեղծման ժամանակ իրենք չվերածվեն արևելյան զարդերի, որտեղ եթե մեր զարդերը ուսումնասիրում ենք, մենք մեր զարդերի մեջ ունենք, ես երկու հակասական բառ կասեմ, բայց մենք հարուստ մինիմալիզմ ունենք։ Երբ մենք շատ կարևոր պետք է այդ կարողանանք մատնանշել մեր զարդերի տարբերությունը աշխարհի զարդերից, ինչպես անում են բոլոր ազգերը։ Դրա համար զարդերի ստեղծման ժամանակ շատ կարևորում եմ, երբ հին զարդը թանգարանից, անպայման վարպետի հետ հին զարդի հիման վրա աշխատենք, որպեսզի պահպանենք վրայի կենաց ծառի գաղափարը, նույն այդ զաղի հավքի գաղափարը։